պատրելու եմ բոլորի ստրուկ վիճակ դեմքները։ Ընտրել են, թող հիմա, ինչ ասեմ, պատրաստ լինեն ամենավատին, դեռ ամենավատը առջևում է լինելու։ Մենք ձեզ մանդատ չենք տվել, որ գնաք ազգային ժողովում լոճված նստեք հարց ու պատասխանի պատասխանեք։ Մենք ձեզ մանդատ ենք տվել, որ դուք գնաք մտնեք, Նիկոլի ականջից բռնեք, հանեք դուրս շպրտեք։ Ես չեմ հասկանում, ուրիշ հերոսի անուն սրանք չգիտե։ Բա ոչխար, քեզ մանդատ են տվել, որ դու Արցախը հանցնես, ու դու հիմար չես։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Newspress AMK-ի հիմնադիր տնօրեն Արիանա Հովսեփյանին, շնորհակալություն Տիկին Հովսեփյան հրավերն ընդունելու համար։ Նախ անդրադառնանք, թե ինչ է կատարվում ձեր տանը, որովհետև տեղեկություն երեկվանից է, շրջանառվեց, որ մտել են, ինչ-որ թալան է, հա, տեղի ունեցել, սակայն գողություն չկա։ Ինչ է կատարվում, որովհետև դրանից առաջ էլ էլ մահափորձ, էլ օձ, էլ ավտովթար, ինչ է կատարվում ձեր շուրջ։ Նախ շատ շնորհակալ եմ հրավերի համար, սկսենք հենց երկրորդ առաջվա դեպքից։ Գիտեք հետաքրքիրը ինչու՞ նա կայանում, որ ասենք ես երկար ժամանակ բացակայում էի երկրից, հենց եկա Հայաստան, իվ դրուք կուլտուրական գողերը մտնում են իմ բնակարան։ Առավոտյան ժամը 10:30-ին ես դուրս եմ եկել տանից աշխատանքին ու երեքի կողմերն էր։ Եթե անկեղծ զգում էի, որ մի բան այսօր նիտո լինելու է, ցույց խմբագրությունում նստած էինք լրագրողների հետ, ասի երեխեք, մատ արագ բարձրանամ, տուն բան կա էլի, վերցնեմ, նորից գամ, գնում եմ, տան դուռը, որ ուզում եմ բացեմ, բանալին մտցնում եմ, որ փականը պտտտասնեմ, տեսնում չի պտտվում, ուզում եմ, օպա, ինչ կա, հանում եմ, մտածում եմ, երևի բանալին եմ էլի թարս, հա, պտտտասնում, երևի դրա համար չի բացվում, նորից եմ փորձում, չի բացվում, ձեռքս ռոճկային սեղմում, տեսնում շատ գեղեցիկ, տանս դուռը բացվում է, մտնում եմ ներս, այսին ձեռքի ժամը տեսնում եք, չէ, ես դիտմամբ եմ կապել այսօր, սա ցույց կտամ շատ կարևոր մի բան, սա, որ դրել էի ես Զայրատկայի նույն իր տեղում էր, առավոտյան պայուսակից միջից դուխին հանում դնում եմ բասկաթոռի վրա, նույն տեղում, նույն ձև դրված էր, նայում եմ ճաշասենյակում ոչ մի բան խառնած չի, այնտեղ մի հատ զարդատուփ ես ունեի, որ ոչ զարդերի համար էր, այլ բաներ էր դրանց մեջ լցված, դրա կափարիչն էր գետնին ընկած, դա եմ նայում, անկեղծից մտածեցի երևի պատուհանները, որ բաց են եղել, երևի քամի բան է եղել, ընկել, նորից վերցնում դնում եմ վրան, տեղադրում եմ իր տեղը, որտեղ որ այդ տուփն էր դրված, զարդատուփը, ինձ սոսիլը սպասի, մտնեմ սպալն է, որտեղ տեսա բաղնիքի դուռն էլ է բաց, մտնում եմ ննջասենյակ, հա, կները կես որ ռուսերեն, կես հայերեն, հեսա դրա համար էլ կսկսեն, ոյ, հլը տեսեք խոսել, հա, ինչպես այս ցեղն է մեկնաբանություններ անում, մտնում եմ ննջասենյակ, տեսնում եմ ինչ, նկարները երևի արդեն դուք տեսել եք ամբողջ, ննջասենյակը տակնու վրա արված։ Ու հետաքրքիր է, գիտեք, որն է եղել, որ ննջասենյակում գտնվող գեստապահարանի կեսը, սենց ոնց ասեմ, շամպես, շունը ոնց է մտնում, հա, սենց թավալ գալիս, այդ շամպես մտել էին գեստապահարան, քուջուջ էին արել, երևի ոսկորեն մանեկել չեն գտել, որ տանեն տան իրենց տերերին, սենց թափել էին անկողնու վրա պոլերին, մյուս կեսը, անկեղծ եմ ասում, մի դարակն էին ամբողջ շորերը գցել գետնին, լրիվ իր տեղում էր։ Իսկ որևէ բան բացակայում էր, թե… Ես ասեմ, ես մի անգամից ոչ մի բանի ձեռք չեմ տալիս, հետ եմ ծիծաղելով, հետ եմ քաշվում, զանգահարում եմ 102-ս, բայց դա ես դեռ չգիտեմ այդ ժամանակ, տարել են, գողություն եղել է, չի եղել։ Նախ շնորհակալ եմ ոստիկանությանը, պարեկներին, քնիչներին, փորձագետներին, իրենք շատ արագ օպերատիվորեն մտեցան Թումանյան փողոց, իմ բնակարան, եթե անկեղծ իրենց դեմքին, որ ես նայում էի, չնայած իրենք ինձ ոչ մի բան չէին ասում, իրենք էլ նայում են, որ այստեղ շտոտը նիտոյ է, սա գողության ձեռագիր չի, բայց ես իրենց դեմքներից, միմիկաներից հասկանում եմ, ինչ է կատարվում,
Nu, ասում եմ, հա, տղաները ինչ հա կատարվում, դե ասում եմ, կարող սովորական գողություն լինի, ես լինի, բայց հեսա տեսնենք ինչ հա կորած, ինչ չկա, ինչ չկա։ Երբ որ փորձագետը արդեն վերցրեց, այդ մատնահետքեր, մանրաթելային, ես կոմենկոմ այդ ամենը, երբ որ վերցրեց, արդեն ես ինքս, ասում եմ, դարակները նայեմ։ Ես ասում եմ ամենայն անկեղծությամբ, սա մեծամտություն չի, այն զարդերը, որոնք որ ես ունեմ, հա, էկզեմպլյար այդ տեսակ, երկրորդը չունեցող, ասենք, տեսեք, եթե լիներ սովորական գող, ասենք, կոկորդիլոսի կաշվի վրա հավաքած օձ, մողե, սև և դեղին ոսկիով, զմրուխտե քարերով, գողը դա չեր տանի, և այդ տեսակ մի քանի թանկարժեք զարդեր չեր տանի, եթե մտել էր գողություն անելու, կտանեին, չէ՞։ Դրանք ոչ մի բան չէին տարել, երկրորդ իմ iPhone հեռախոսը անջատված վիճակում, դրված, դուխիները տեղում դրված, ոչ մի բան, անգամ ճաշասենյակում կոնֆետ չարած, որ իմ հետ բերել էի Հայաստան, հա, ռուսական շոկոլադներ, գոնե այդ կուլտուրական գողերը մի հատ շոկոլադ ուտեին, հարիֆի նման եկել էին քուջուջ էին անում։ Անգամ շոկոլադ չեն գերել, շատ կուլտուրական գողեր են եղել։ Պարզապես այնքան անշնորք են եղել, որ լավ, այդ քուջուջը, որ արել են, գոնե հավաքեին, դնային տեղը, նոր գնային։ Հիմա դուք լինեք իմ տեղը, դուք ինչ կմտածեք։ Բայց այս գործը տպավորություն է, որ շապարակ հնարավոր է բացահայտել, որտեղ անհնար է այդ տարածքում տեսախցիկներ եղած չլինեն, թե ինչպես են եկել, ինչպես են գնացել, մինչև այսօր որևէ արձագանք կա ոստիկանությունից։ Չէ, դեռ ոչ, առավոտյան են ինձ զանգահարել, նորից ժամերը հարցրեցին, որ ժամին եմ դուրս եկել և որ ժամին եմ վերադարձել, որ այդ քուջուջ արած ննջասենյակը իմ ես տեսել եմ, դա է եղել, սպասում եմ ես իրավապահների արձագանքին, հիմա տեսեք, ես անկեղծ եմ ասում, ես չեմ կարծում, որ սա սովորական գողի ձեռքի արված գործ է, հիմա ես ձեզ ցույց եմ տալիս իմ ժամացույցը, Apple, ոյ, լրիվ անջատվեց, քիչ առաջ էլ է, ես մեր փայլակին էի ես հարցազրույց տալիս, այնտեղ ես էստեղ նկարի մեջ, հա, նկարել եմ, և շատ տարօրինակ է, որ ամբողջ գիշեր ինքը զայրացած էր ու նայեք, տեսեք, առավոտյան եմ կապել ու ինքը նստում է, հիմա ես ձեզ ցույց տամ, տեսեք, չի միանում իմ այս ժամացույցը, քանի անգամ, այստեղ ռուսերեն ագրված, քանի անգամ մուտք են ցանկացել գործել իմ ժամացույցի մեջ, քանի որ պետք է այստեղ մուտք գործեն չերես իմ հեռախոսը ինձ մոտ է եղել։ Նու հիմա ես ինչ կարող եմ ասել, հա, տեսեք, իրենք, համենայն դեպս ես այդպես, դա իմ բնակարան են ներխուժել, գողություն չեն արել, եղել են շատ կուլտուրական, բայց անշնոր գողեր, հա, ես կարող եմ չեմ մտածել, որ սա հաշվե հարդար է իմ նկատմամբ, առաջին սկսենք, մենք երբ ուզենք կարող ենք ազատ մուտք գործել քոտում, ես ընդդիմադիր դաշտին շատ սուր եմ անդրադարձել Քոչարյան, հայրենադավ Գագիկ Մելքոնյան և քրեական աշխարից որոշակի մարդկանց, կարող եմ կասկածել, կարող եմ կասկածել երկրորդ տարբերակը, որ կարա լինի իրեն ձեռքի գործը, երկրորդ տարբերակը, ես չեմ բացառում, բայցերով եմ խոսում, չեմ ուզում հավատալ, որ սա կլինի իրավապահների ձեռքի գործը, ինչի եմ այդպես ասում, որովհետև եթե իրավապահների համենայն դեպս, հա, Աբազյանի ձեռքի գործը լինի, ուրեմն մտել են իմ տուն, իրենց կարճ խելքով մտածել եմ, որ իմ տանը կհայտնաբերեն նոտբուկ, ֆլեշկա, ինչ-որ ինֆորմացիաներ, թղթեր, բայց ես հրապարակավ ասում եմ, ես այդքան հիմար չեմ, որ իմ տանը ինչ-որ թեկուս փոքրիկ ֆլեշկա ես պահեմ, կամ ինչ կա, որ ես պիտի պահեմ, նարկոտիկ եմ ծախում, 3 տոննա կամ 1 տոննա բանանը ես չեմ բերում, որ վախենամ, փողերի լվացումով եմ ես զբաղվում, սրան նրան եմ շորթում, ինչ կա, կամ հաղորդման շրջանակներում նույն լեքսիկոնով փոքրինչ կուլտուրական, որովհետև այս երկրի իշխանություններին այլ ձև չես կարող դիմել, իրենց համապատասխան լեքսիկոնով եմ ես իրենց մասին խոսում, կամ էլ Facebook-յան իմ լայվերի ժամանակ, ինչ ուզում ես են ասում եմ,
ինչ ունեմ թաքցնելու։ Փաստորեն, սա առաջին դեպքը չէ, դրանից առաջ մահապորտ, այո, մահապորտ, 3 անգամ մահապորտ, ամռանել թունավոր օց էինք ցել մեքենայից մեջ։ Մնացել է ձեզ լրացնելու։ Ես լուրեմ։ Պարզապես, եթե ես մի պահ լռում եմ արենայից, ես կորում եմ, ին Facebook-յան էջն արգելափակված լինում։ Ես մենակ մի բան կասեմ, հարգելիներս, ով ուզում ա լինի, ին բերանը ոչ ոք չեն կարող փակել։ Ես լռող մարդ չեմ, եւ չկա որևիցե մեկը, ումից կամ ես ինչից պետքա վախենամ։ Ես չեմ ծախվել, ես տեր չունեմ, իմ առավելությունը նրանում ա կայանում, մենք իչ առաջ առանցին խոսում ենք, որ ես ֆաս հրամաններով չեմ աշխատում, ինձ իմ խոսելու համար փող չեն տալիս, իմ տերերը ինձ չեն ստիպում, ասում են, «Էլ Արիանա, ինչ կանչես քո հաղորդման շրջանակներում»։ Ամեն ինչ գալու ա, չէ, դրա ժամանակը, որ ես խոսելու եմ, ով ով ա, ով իրենից ինչ ա ներկայացնում։ Դե հիմա թասը չորին շատ է խառնվել, եւ այսպես ասած երեկվա նիկոլականները այսօր ավելի ակտիվ են պայքարում նույն այս իշխանության դեմ, դժվար է այսպես ասած տարբերակել ով ով է։ Ինչի՞, ես լավ էլ տարբերակում եմ, որտեղ փող, այնտեղ շահ, այնտեղ մարդը կանգնած է։ Բայց երկիր ենք կորցնում, արդյունք ենք կորցնում։ Ոչ ոքի դա չի հետաքրքրում։ Տեսեք, Սարյան փողոցում, մինչև Թումանյան, հա, իմ տան հատվածը, ես պատուհանից նայում էի, անկեղծ եմ ասում, իմ լացը գալիս էր, ժեղ, նախիր մասան հավաքվել էր, շամպայներ էին տրաքացնում, դեղի տակ, խմիչքի ազդեցության տակ, պղծվել է այս ազգը, նշում էին, որ մեր կապիտուլյանտը գնացել է Թուրքիա, այն երեխեքի մորթողին, հա, շնորհավորելու, ով բայրակթարերը տվեց Ալիևին, ու երեխեքի, քանի երեխա են, 5000-ից ավել, եւ գիտեք ոնց, ինչի՞ միշտ կանգնել 5000-ի վրա, այդ 5000-ը, իրոք 5000-ը այդ թիվը, իսկ եթե կրկնակի է, ժամանակը գալու է, հետո սեպտեմբերյան պատերազմի զոհերը, ժամանակը գալու է, իրական թիվը տեսնելու են, ուրախանում էին, նշում էին Թումանյան Սարյան փողոցում այդ անիծված գինու փառատոնին, որ պետական դավաճանը գնացել է, հա, այն բայրակթարերը, որ ուղարկել էր այդ աննորմալ հիվանդ, հոգեկան հիվանդ կապիտուլյատի նման ձեռքը սեղմելու, ծնողները ուր են, չեն տեսնում, այդ նյուժել, այդ կոնտեր 10 միլիոնը լույս տվեց բոլորի աչքերին։ Անկեղծ ես սպասում եմ, որ ինքը, որ պետքա Թուրքիայից հետ վերադառնալուն պես, ամբողջ զոհվածի ծնողները, այն երեխեքին 15000-ից ավել, որ անվոտ են, անձեռք են, անաչք են, հա, որ ես կայլասկաների վրա նստած են այդ երիտասարդ հրաշք տղաները, որ բոլորը դուրս կգան, կփակեն ճանապարհը։ Արյանը, դուրս եկան ծնողները, նստացույց արեցին կառավարության դիմաց, տեսակ ինչ եղավ, հա, Տիկին Գայանեն մինչև հիմա կալանքի մոռացան Գայանեին, այդ նստացույցը ավարտվեց, նստացույցն ավարտվեց, բայց դատավարությունը շարունակվում է, եւս մեկ ամիս էլ նորից կարող է, եւ ինչ են անում այդ ծնողները, ուր են, ուր են այդ ծնողները, դե այն մի քանի հոգին, ովքեր կային, հիմա էլ Տիկին Գայանեի կողքին էին, մյուսները այդ հազարների դեմ։ Հիմա ես հարց եմ տալիս, մարդիկ հավաքվում էին, ինչի են քայլացնում, ես ինքս դուրս չեկա, որտեղ ես դուրս չեմ գալու քայլելու, ես դուրս չեմ գալիս, ես դուրս կգամ այն ժամանակ, երբ որ կոնկրետ գործողություն անեմ, դուրս եմ գալիս քայլեմ, ինչ, ինչի քայլացրեցին, բաներ կա, որ ես ոչ ոքի չեմ հավատում, ոչ ոքի, եւ այս շոհում վաղ թե ուշ վերջանալու է։ Մեր բեղլուն ուր է, ուր է մեր բեղլուն, լաոն դեռ չի արթնացել, չի ուզում մարդկանց քայլացնի։
Ամեն մեթոդ օգտագործեցին, ընդդիմությունն ասում է, ժողովուրդը դուրս չի գալիս փողոց, հիմա անցել են հյուրանոցներում ինչ-որ պանելային քննարկումներ, հայաքվե է անցկացվում, որ օրենսդրական նախաձեռնությամբ մտնեն ազգային ժողով, ասեն, որ Արցախ-Ադրբեջանի կազմում մտնել լինելը պետք է քրեականացվի, այս գործընթացներով մենք կարողանալու ենք իշխանությանը կանգնեցնել։ Իհարկե ոչ, եթե տեսեք, ընդդիմադիր դաշտի պատգամավորները, հա, այս սիրուն աղջիկը կարմիր մազերով, զոհվածի ծնողը, Հայաստան դաշինքի պատգամավորները, Նիկոլի հետ մտնում են հարցու պատասխանի մեջ, նախ զոհվածի ծնողը Գեղամ Նազարյան, չէ, Գեղամ Նազարյանը ասում է, իսկ ով ասեց, որ մենք եկել ենք, տեսանյութը կա, իսկ ով ասեց, որ մենք եկել ենք ազգային ժողով, որ մենք պետք է հեռացնենք Նիկոլ Փաշինյանին, դա ասում է զոհվածի ծնողը, ինչի էլ չի ասում Դավաճան, 10 միլիոնը իրեն էլ լույս տվեց և դարձավ պատգամավոր, Նիկոլը դարձավ լավը, մանդատով վաճառեց իր տղային, հարց, իմ կարծիքով այո։ Որ ասեց Դավաճան ինչ է փոխվելու, հա, որովհետև ես Դավաճանությունը մինչև բացահայտված չի, ես չեմ կարող ասել, որ նա Դավաճան է, այսինքն, և ամենահետաքրքիրը, Նիկոլը ազգային ժողովում ասում է, որ այո, Արցախը պետք է մտնի Ադրբեջանի կազմի մեջ, Հայաստան դաշինքի պատգամավորները դիմում են, պարոն Փաշինյան, իսկ սա այնա, ոնց պետք է լինի։ Ցանկ արդարության եկեք ընդունենք, որ էլ ծեցկերան, էլ ինչ կարող էին արեցին, հա, ինչ անեն։ Ծեցուտելը, գիտեք ծիծաղը զգալիս է, մի ասեք, էլի պայմանավորված այդ ծեց կրտուքը սարքում են, որ իբրև թե, ոյ, այսօր Նիկոլը պետք է մտնի ազգային ժողով, դուք մեզ ծեցեցիք, մենք չեն գա, այնտեղ ինքնասիրություն ունեցող մարդիկ կան, ինքնասիրություն ունեցող մարդիկ, մինչև այդ գոռում էին, մենք գնում ենք Նիկոլին վրընդելու են տեղից։ Մետ հարց բոլորին, Ագնեսը Խամոյանին, զովացի ծնողին, են մյուս Գեղամին, դաշնակներին, բոլորին, ովքեր կան։ Ես ինչ եմ միշտ իրան, որովհետև մեծամասնությունը իրենք են կազմում։ Ճիշտա իրենք են։ Պարքևա վճար ստանում են, պարքևա վճար, հարց եմ տալիս, ստանում են, իհարկե ստանում են, ինչ են արել, պարոն Փաշինյան, հիմա ես կարամ ասեմ, որ պարոն Փաշինյանը բոլորից լավ տղայա, որովհետև իրենց նման Դավաճան ընդդիմություն կա, ես չեմ հավատում, և թե իրենց կապիկշում, և թե իրենց տիրոչը, ես ինչի եմ ասում, որովհետև 2018 թվականին Քոչարյանի ցեղախումբը կանգնած դմդմփու էր անում, ես ոնց կարամ հավատամ իրենց, ոնց։ 2018-ից հետո շատերը դարձի եկան, Արյանը ասացին սխալվել ենք, ոմանք ներողություն նույնիսկ խնդրեցին։ Հարց, ինչի ես չեմ սխալվել, հարց, երբ որ 2018 թվականին ես ինքս գոռում, ճղվում, ֆեյսբուքյան լայվերով գոռում էի մի հավատացեք, մի հավատացեք, գալիս է հայրենիքը ծախելու, իմ ամբողջ նկարները հրապարակավ, ինչ ասես գրում էին, ինչ ասես, էլ մահափորձ իմ դեմ ես կոմեն, և ես տեսակ մի բա, ինչի ես չեմ սխալվել, և եկեք ես ես մի հատ հարց տամ, գողություն, լավ ասենք սովորական գողություն ա եղել իմ տանը, ես լրագրող չեմ, ես դա բազմաթիվ անգամ ասել եմ, ես լրատվական կայքի հիմնադիր տնորեն եմ, անկախ ամեն ինչից, ինչ դուք տեսակ իմ տունը մտել են մարդիկ, կամ այդքան մահափորձերը, ինչու դուք փայլակը, Մագանյուզի Մագան, շատ արագ արձագանքում են ինձ, օրագիր նյուզը անին,
Ինչի շատ արագ դուք զանգում եք, ասում եք Արիանա ջան, արի խոսի, ի՞նչ ա պետք մենք անենք քո համար։ Քոչարյանի լրատվամիջոցները ինչի մեկ անգամ չեն լուսաբանում։ Եվ մնացյալ ծպտյալ Նիկոլական լրագրողները, որի կեսը Քոչարյանի ստրուկներն են, կեսը Գրզոյի ստրուկներն են, ովքեր ելույթ են ունենում որպես ընդդիմադիր, ժամանակը գալու է, հիշեք, ես խոսալ սիրում եմ և սիրում եմ փաստերով, պատրելու եմ բոլորի ստրուկ վիճակ դեմքները։ Ինչ են չարացած իմ դեմ, ինչին են նախանձում, ոչ ես քաղաքականության մեջ կամ, ոչ մի տեղ, ինձ դա չի հետաքրքրում, իմ պայքարը, իմ հայրենիքի ու իմ հողի մասին է գնում խոսքը, որ ես կռիվ եմ տալիս, իրենց նման պետք այսպես նստեմ, ոյ կուլտուրական ես կոմենքում, ոյ այս ինչ օրենքի, ոչ, տխմարներ երկիր են կորցնում, իսկ դուք ձեր պապաների թելադրանքով եք իրար գալիս, իսկ ես ունեմ մեկ հայր։ Բայց ինչ անեն, որ չեն արել ձեր գնահատմամբ, հա, այս իրավիճակում, էլ ինչ պետք էր անել, երբ որ հիմնական այսպես ասած շեշտադրումն այն է, որ ժողովուրդը չի համախմբվում, դուրս չի գալիս։ Ինչի քայլացրեցին ժողովրդին, Բեղլուն ինչի քայլացրեց, եթե ով էր այդ իրավունքը, իհարկե վերջի անգամ հիշում եք ազգային ժողովի դիմաց, որ մեծ հոսքը, որ կանգնած էր մաքուր հայերով, որ հավաքվել ենք, դուք էլ էիք այնտեղ, մենք խոսել ենք, առաջին գծում ես էլ էի կանգնած, պատրաստ էի ազգային ժողովի վարոտները ջարդեինք, մտնեինք ներս, Հայաստան դաշնքի պատգամավորները, Ագնեսը Խամոյանից բռնած, ինչի եք անցրեցին, ինչի, նույնը կար զոհվածի կին, Կարին Տոնոյան, ուրա, ինչի ա կորել, ուրա, ուր են այդ պայքարող տեսակները, ուր են, գիտեք, ասենք հարց տամ, նոր տարածք են գնում, շատ չքեղ, ես մի հատ ծաղիկի խանութ էի բացել, ես փակել եմ, ես օրեր առաջ, որ եկել եմ Հայաստան, ես փակել եմ դա, մեկ տարի բացեցի, բայց ասեցի, որ ոչ, ես այստեղ չունեմ ինչ-որ մի բան անելու, անկեղծ եմ ասում, ես փակել եմ, ում համար, վաղը մյուսով թուրքը մտնի, իմ ծաղկե խանութից ծաղիկ առնի, անգամ հրահանգված էր, որ ոչ մեկ Արիանայի խանութ չմտնի, պատասխան են տալու, հայրենիք գողացողները, հայրենիք ծախողները պատասխան են տալու, և սուտի կապիկները հայրենասեր խաղացողները։ Վստահ եք, որ պատասխան են տալու, մինչև այսօր կարծես թե այն ծրագիրը, որով եկել էր այս իշխանությունը, փայլուն կերպով իրականացնում են և դրանք խաղարով չտա։ Իհարկե, երբ որ Նիկոլը իր սև գործը բոլորը կանի, Բեղլուն և Հայաստան դաշինքը դուրս կգա, կասի, ոյ, մենք եկանք փրկելու։ Նիկոլը դավաճան էր, կնստի Բեղլուն հատկապես սպիտակ ձյան վրա և կասի, ես եկել եմ, հո Նիկոլ դավաճան, ոստիկաններից փախնողը, դու կարծում ես հայրենիք պիտի փրկի, թող հենց հիմա այսա, որ դուք սա հրապարակեք, ես էլ ձեր հրապարակածը իմ էջում կիսվեմ, նայեք տեսեք, ես նորից սկսում են գրողել, սարքել են էլ ալիգարխ չի մնացել, որին սարքել են սրանրա սիրուհի, էլ մեքենան են նվեր տվել, էլ ծաղկի խանութն են նվեր տվել, ես արել են արել, ես պատկերացնում եմ, որ ես օրեր անց իմ նոր մեքենան ա գալու, հիմա սպասում եմ, տեսնեմ ես անգամ ում սիրուհին եմ, ով ա նվեր արել։ Մենք երեք տեսանք, թե ինչ տեղ ունեցավ Արագածավանում, վստահ եմ դուք էլ հետևել եք, այնտեղ ՋՕ-ի վերահսկողության պետ Սուրեն Թորոսյանը պարզվում է կինոյի տղեն էր գյուղի, փոքր երեխայի է թողում կես ճանապարհին, ինչ է թե ասել է Նիկոլը, հանձնել է Արցախը, մի խայտառակ պատմություն, հա, պաստորեն սա խոսքը դեռ շարքային ինքը պահականի մասին է։ Այո։ Ինչ կասեք այս գործընթացի մասին, հա, որովհետև սրանից առաջ էլ այն մի ոստիկան կար, հա, որ այլ երեխայի էր ծեծել, այդ էլ ինչ-որ աղմուկը եղավ, երկու օր անցավ գնաց, այս բեսպրիձելը… Նիկոլի թիվը, իհարկե այդ Լալոշ Պաշտոնյան, գեղցի, ոչ թե գյուղացի, գյուղացին այլ հասկացողությունը, սրբությունը, գեղցի Լալոշ Պաշտոնյան, որ կար, որը միանշանակ պետք է պատժվի,
Բայց կարճ համառոտ ես մի բան ասեմ, ինչ անում են, լավ են անում, ընտրել են, թող հիմա, ինչ ասեմ, պատրաստ լինեն ամենավատին, դեռ ամենավատը առջևում է լինելու, սա ինչ է, ամենավատը. Սրանից վատ լինում է, Նիկոլ Փաշինյանը արդեն միջազգային հարթակներում է, շատ լավ է անում, Արցախը, Ադրբեջանի մասը, շատ լավ է անում, արցախցիները ինչ են հանգիստ նստած իրենց տեղերում, Հայաստանի ժողովուրդը, ինչ են սպասում, որ ինչ որ մեկը պետք է դուրս գա, ասի վերկացեք, դուրս են գալիս հայրենիքը պահելու։ Ես քանի անգամ եմ ասել, ժողովուրդ, եկեք դուրս գանք, մեզ տեր պետք չի։ Երեք օր, ամբողջ ազգը դուրս գա, գիտեք սրանց ականջներից ոնց կբռնեն, ուղիղ ազգային անվտանգության պատվալ։ Նոր որոշեք, ում եք ուզում։ Այն Աննա Հակոբյանին պատրաստում են արդեն, կանանց առաջնորդների այսօր ֆորումի էին գնացել մի շարք պատգամավորների հետքին։ Իդեպ, ես սա էլ ասեմ, էլի տեսնում եք, շատ փնթի գողեր են եղել, որ մտել են իմ տուն։ Աննա Հակոբյանին այդ խմբակային, այդ գրուպան, էրոտա, որ ես տեսա երեկվա այդ նկարները, հա, Բրյուսելում, կանգնած նկարված սենց կոստյումը, սենց բռնած, բերանը մինչև ականջները բաց։ Ախր ես իմ տան կուլտուրական գողերը անշնոր, պետք է մի քանի զգեստ վերցնեին և մեկ մի երկու հատ դուխի, տանեին տային Աննա Հակոբյանին, կոկի քակներ դուրս գար նոր այդ բեմում նկարվեր։ Ուսենք փնթիների վիճակը, Աննային պատրաստում է, որ Աննան պետք է լինի երկրի ղեկավար։ Սերսարքսյանը մի հատ լավ խոսք ունի, իրոք լուրջ եք ասում։ Դե Նիկոլ Փաշինյանից հետո համաձայնեք, որ ամեն ինչ հնարավոր է։ Ես ես մի հատ ասեմ, ինչ է ժողովրդը, ինչ էլ իրանց երկրի ղեկավարը։ Սրանով երևի ամեն ինչ ասված է։ Իսկ հիմա ես ասում եմ, Նիկոլը ինչ անում է, լավ անում, շատ լավ անում։ Մենք ընդդիմություն չունենք, տեսեք ասենք, յուրաքանչյուր են ճիշտ խոսում, ճիշտ խոսելու ոշանտողություն չի։ Ճիշտը խոսում ես, գլխիդ ինչ ասես սարքում են։ Ինչի՞, ո՞ւր եք ընդդիմադիրներ, ո՞ւր եք, ձեր պարոն Փաշինյանից չհոգնեցիք, այդ պարգևավճարներից չհոգնեցիք։ Գիտեք հեսա նորից իրանց ֆեյքերը, հենց ընդդիմության, մեկը Քոչարյան է, կոնկրետ մեր ֆեյսբուքյան էջերը, որ բլոկ են ընգրում, հենց իրանց շնորհիվ է, որ բլոկ անգնում։ Շատ բանկի, այո, այս հարցում իշխանություն եւ ընդդիմություն կոնսենսուս կա։ Չէ, իշխանություն, իհարկե։ Այո։ Դրա համար ես այլևս գիտեք ոնց։ Պայքարելու իմաստ չեմ տեսնում, ի՞նչ պայքարես։ Ում համար պայքարես։ Երբ որ զովածի ծնողն է լուրը։ Երբ որ ոտքերը չկա, ձեռքերը չկա, չկա այդ տղեկն են, լուրը։ Ամեն մեկը այդ, այսպես ասած, համարձակությունը չունի, հա։ Բայց ինչի՞, ձեր վրա մահափորձ, օծ, տունը, այսպես ասած, թալանել, ամեն մեկը պատրաստ չէ դրան, նույն ծնողներն էլ փորձեցին քայլ անել, ես անգամ պատրաստ եմ ցավը տանեմ, ես գնամ բանտ նստեմ, սա իմ հայրենիքի խնդիրն է, ես դրանից էլ չեմ վախենում, կյանքը ամեն ինչ էլ կարա լինի, մենք հայրենիք են կորցնում, չեն հոգնել այդ սուտի կապիկությունները, բանը ֆեյսբուքյան էջերում ստատուսներ գրեն, օ, շուտով, 5 տարի ա մեռանք լսելով, շուտով, հեսա դուրս են գալիս Նիկոլին լարեն, թող մեն Նիկոլի իր ասև գործանի, Բեղլույան նմանները, որ ասեն եկանք հայրենիքը փրկելու, Նիկոլը գնաց, ու սկսեն իրար գզել, թե ով պիտի Երևան արդեն մայրաքաղաքում պիտի Երևանում պետք է իմանա Թումանյան փողոցնա Երևանի մայրաքաղաքը, թե Զաքյան փողոցը։ Ամեն օր մենք տեսնում ենք մի նոր ձեռնարկ, նոր շարժում է ձևավորվում, նոր նախաձեռնություն փրկության բոլոր ընդ որում։ Գիտեք, ինչ կասեք այս մասին, իհարկե էլ հիմնականում շատերը արտախորհրդանական, այսպես ասած, ուժերից են բաղկացած։ Եթե մի Մանեթ Հանդիլյան են մեծ արում։ Իդեպ այսօր ապրելու երկիրը հայտարել է, որ իրարին են առաջադրում քաղաքապետի թեկնածու։ Դե ասա գնանք մեռնենք, էլի մնում է ես քաղաքապետի թեկնածու առաջադրեմ, բրցնեմ։ Մանեթ Հանդիլյանը ով է Սորոսի ստրուկը։ Մարդ կասեք ինձ, ով է։ Հիմա ասենք, ես չեմ ուզում գործընկերներին մի բան, բոլորը Մանեթ Հանդիլյանին ռեկլամ են անում։
Լավ, այդպես փողը այդպես է կարևոր, հա՞, ով է եղել Մանետ Հանդիլյանը։ Հիշում եք Սերժ Սարգսյանին ինչեր էր ասում, Քոչարյանին ինչեր էր ասում, ասում էր լավ էր անում, դա իր կարծիքն է, մենք էլ ենք ասում։ Անցյալից հիշացնում եմ։ Նիկոլի հետ քայլեց, ճիշտ է։ Նիկոլից պաշտոն քայլեց, բայց նախարար դարձավ, այո։ Պաշտոն ունեցավ, ունեցավ այն կապիկ շորները։ Օյ, մենք առանձնանում ենք, այտենց էլ մի հատ բան կա է, պատգամավորուհի կա, որ Նիկոլի հետ քայլեց, բոլոր ընդդիմությանը սարքեց փալաս, ինքը եկավ դարձավ պատգամավոր, չգիտեմ ինչի հանձնաժողովի նախագահ, պատերազմից հետո իվդրուկ դարձավ անկախ պատգամավոր։ Է, լուրջ եք ասում, ինչ չենք արա հիմար ասեն, դու կարծում ես այդ պատգամավորուհուն։ Տեսեք, շատերն ասում են պատերազմից հետո փոխվեցին, հա, որովհետև պատերազմը այն վերջնագիծներ, վերջնակետներ, որից հետո մանդատը այդ տեսը կարևոր է, մանդատը կարևոր է, ինձ կպել են մանդատին, մենք չէ նիկոլական ենք, մենք նիկոլական չենք, բայց մենք անկախ ենք, մանդատը դնեիք ազգային ժողովից դուրս գայիք, մենք ձեզ մանդատ չենք տվել, որ դու գնաք պարգևավճար ստանաք, մենք ձեզ մանդատ չենք տվել, որ գնաք Նիկոլին պարոն Փաշինյանով դիմեք, մենք ձեզ մանդատ չենք տվել, որ գնաք ազգային ժողովում լոճված նստեք հարց ու պատասխանի պատասխանեք, մենք ձեզ մանդատ ենք տվել, որ դու գնաք մտնեք Նիկոլի ականջից բռնեք, հանեք դուրս շպրտեք։ Ասենք վերս Ալե Սիմոնյան նովա, Ալե Սիմոնյան, երբ որ ես եմ անձամբ հրապարակել իրա վիբրատորը, երբ որ Ամերիկայից ինքը վիբրատոր էր 273 դոլարով պատվիրել, ասում Ալե Սիմոնյանին պարոն Սիմոնյանով են դիմում, դդում, ինչքը գոմիկ տրանսկա Նիկոլի իշխանության մեջը, ու սրանք գնացել են պարոնով են խոսում, սրանք ինքնասիրություն չունե, ասեն զովացի ծնողը մանդատով է իրա իրը խուն ծախել, թող իմ հասեն ինչ ուզում ասեն, կանգնեմ կռիվ տամ, բացահայտ, ես ոչ մեկից չեմ վախենում, դրա համար ասում եմ Նիկոլը ինչ անում է լավանում, Նիկոլը տղայա, իրանք են դավաճանը։ Տեսեք, այդ կտրուկ հրետրաբանությունն էլ ասում են սխալ է այն առումով, որ այն ընտրազանգվածին, որը կարելի է դեռ սթափեցնել, հետ բերել, էսանել, այն անել, դուք էլի ասում եք ժեղ։ Լավ եմ անում, լավ եմ անում, լավ եմ անում, ժեղը Սարյանի և Թումանյանի վրա էր, ժեղը նախիրը յոնջա ուտող բեկ անչող մասան, Թումանյան Սարյանի վրա մի քանի օր առաջ ցնցությամբ տոնում էին, որ Արցախը հանձնել է Ադրբեջանին և իրենց կոկոլիկը գնացել է Էրդողանի ձեռքը սեղմելու, որ ապրես պապաջան, դու բայրակթարերով այս ինքնասեր ցեղին մորթեցիր, և ինչ կարելի ասել, ինչ, հինգը տարի, ինչ, հինգը տարի յուրաքանչյուրին, բոլորը տեսեք, Նիկոլ ընտրողները հիմա ասում են, վայ մենք սխալվել ենք, ման են գալիս Վազեն Քոչարյանի մոտ, Սերժի մոտ, Քորի մոտ, նրա մոտ, կայուն չի ես ազգը, ես չեմ հասկանում, ուրիշ հերոսի անուն սրանք չգիտեն, ուրիշ հերոսի անուն չկա, լավ նյուժելի մենք 10-11 միլիոն ենք ամբողջ աշխարհով մեկ, հրա լավ մա տղա չկա, Մանետ Հանդիլյանն է գալիս քաղաքապետ դառնա։ Բայց այլ ընտրանք էլ չկա այսօր, թե Ռուբեն Վարդանյան, այդ շոումենը, ես էր գրազգը, որ ընտրելու են ես ուրոդին Տիգրան Ավինյանին, որտեվ այլ ընտրանք չկա, մինչև այս պահը դեռ թեկնածուներ էլ, այսպես ասած, երևացող չկան։ Ինչ են ազգային ժողովում նստած, թող մանդատները դնեն, թող դուրս գան պայքարի, ինչ են նստած, հարց եմ տալիս, հինգը տարի պարգևավճար են ստանում, չտեսի նման պետական պատգամավորի համարներով, հա, մեքենաներով են ման գալիս, իրենց դուռը բացում, փակում են, իրենք պատգամավոր են, հա,
մեր նմաներին էլ սարկում են անբարոյական, անկիրտ, անկուլտուրական, հա? Գուցե հարցը շատ ավելի խորքային է եւ այսպես ասած Նիկոլ Փաշինյանին այս պահին փոխելով չեն կարողանալու, չգիտեմ, ռևանշ չեն անելու, Հադրութը Շուշին հետ չեն բերելու եւ փորձում են հասկանալ որն է ճիշտ պահը։ Դե թող Երևանն էլ Սյունիքն էլ տան բրցնեն։ Վերջանա գնա փակվի թեման։ Փակվի թեման։ Սյունիքն էլ տան, ցենս գալիս է, քայլելով տոտիկ տոտիկ գալիս է։ Բարոյ վարչապետ Չու պլյունկաներից են խոսում, ես են խոսում են խոսում։ Գնում են, սարկում են շոու, յանի ծեծեցին, նրանք ուր ամուտ ունենա, նրանց հետ կնստեն։ Խոզի մրթով մեկը կա։ Իրանց հարգող յուրաքանչյուր այս պատգամավորները կգնան այդ փնթիների հետ միտեղ կնստեն։ Ես էլի եմ ասում, մենք իրենց մանդատ ենք տվել, որ գնան պարգևավճար ստանան։ Ես ասում եմ, ես անկեղծ եմ ասում, ես էլ ոչ մի բանից չեմ զարմանում, եթե Հայաստան Դաշինքի Գեգամ Նազարյանը ասում է, պարոն վարչապետովա դիմում, որ իրա տղուն ինքը սպանել է, պարգևավճար է ստանում, ասում է, մենք չենք եկել, տենց ծրագիր չի եղել, որ մենք պետք է գանք, իրենց վռնդենք իշխանությունից, ես չեմ կարող Նիկոլին ասել, դու դավաճան ես, որովհետև այդ դավաճանությունը չի բացահայտվել, էլ ինչ եք ուզում։ Բա ելք կա այն ամենը։ Իհարկե։ Եվ որն է այդ ոսցես։ Գիտեք ոնց, մարդիկ ասում են հեղափոխության համար, իշխանությանը վռնդելու համար մեծ գումարներ է պետք։ Ինչ գումար։ Հրան ջան, քեզ, ինձ, մյուսին, մյուսին գումար պետք է տան, որ մենք մեր հայրենիքի համար դուրս գանք փողոց։ 3 օր կտևի, 3 օր։ Նաև միջազգային դաբրոներ են պետք։ Միջազգային դաբրոները ովա, որ իմ տեղը որոշի, ես իմ հայրենիքում ապրեմ, նման փալասը ղեկավարի թե ոչ։ Ես ինչ եք խոսում, միջազգային դաբրոներ, ինչ միջազգային դաբրո, սա իմ երկիրն է, ես եմ որոշում իմ երկրում ոնց ապրեմ և ով լինի իմ ղեկավարը, ամբողջ պատերազմի ընթացքում ինչի ջրամբարին չխփեցին, թող Ադրբեջանը վերանար, որովհետև այն կլոնը, պահպաղակը, լպստողը բերեցին, նստացրեցին, որ ինքը գազա մուղանայի հանկարծ չտրակի ես չանի։ Հիմա այլ նախագահ ունենք, դաշնամուր է լավնվագում եւ մի կտրցրած անձնավորությունը ինքն էլ ասում է իր կինն էլ տոպրակները ամբողջ օրը ձեռքը, կուզեկուս տոպրակները շուտով հրապարակելու եմ տեսանյութ, ոնց է ամեն օր խանութից առևտուր արած նախագահի կինը բարձրանում տուն կամ Զիբիլը տանից դուրս գալուց վարորդը փռված մեքենայի մեջ, նախագահի կնոջ մեքենայի դուրը, նախագահի կնոջ մեքենայի դուրը, վարորդը դուրս չի գալիս, որ բացի եւ նստի։ Հասարակ կենցաղ են վարում մարդիկ։ Աշոտ Փաշինյանն էլ մետրոից է օգտվում, խեղճ ու կրակ կյանքով է ապրում։ Երևի միջի լավը ես ու դու ենք ապրում, հալալ ամես։ Հալալ ամես։ Դե այդպես արեցին, որ զոմբիացրեցին, ապուշ սարքեցին ու գցեցին ժողովրդին մի կողմ։ Հյուսային Պողոտայով երկու անչափահաս աղջիկ երեխաներ դոզայի տակ, դեղի տակ, հարբեցողության, այդ խմիչքի ազդեցության տակ, թավալ գալիս ամբողջ շորերը կեղտոտման են գալիս, ոչ մի իրավապահ մարմնի չի մոտենում, որ չեն ասում, ես ինչա կատարվում, դուք մի հատ հլը մի հատ նայեք տեսեք, գիտեք ոնց, ես պահա գալիս, ես ամաչում եմ, որ հայ եմ, անկեղծ եմ ասում, Նիկոլի օրոք ես ամաչում եմ, որ ես հայ եմ ինձ համարում։ Տեսեք, գեներալ Գրիգորի Խաչատուրովը կալանքի տակ է, զոհվածի մայրը կալանքի տակ է, անգամ նրանց համար լայն զանգվածներ դուրս չեկան փողոց, էլ ինչ պետք է լինի, որ այսպես ասած կայծը բռնկվի։ Բա պետք է ասեն, չէ՞, Վասրամանը տան չէ, որ ախր դուրս գա։ Դուք ինքներդ ինձանից շատ լավ գիտեք։ Հետևապես թեժ ամառնել է, այսպես ասած, անցնում, թեժ աշնան սպասենք, թե տեղավորվելու ենք Երևանի ավականի ընտրությունների շրջան։ Ընտրություններ լինելու է, բոլորը գնալու են, այդ տխմարին են ընտրելու, հլո ուր եք, այնքան հետաքրքիր բաներ է լինելու, դրանք արդեն գալիս են իմ տուն, այցելում են ինձ, ոյ, ես էլ վախեցա, գիտեք, մտնայիք,
Նայեք, պարզապես նայեք, ես զզվանք եմ ապրում, ստորագրահավաքով Արցախ եմ փրկում. Անկեղծ ուզես ինչ ա նշանակում. Լավ, 400 000, կես միլիոն հավաքվել ա, հետո. Հետո ստորագրահավաքով Արցախ եմ փրկում, հա? Ճիշտ խոսելու օշանտություն չի, չեմ հասկանում։ Եվ մեր նմաններին անվանում են, ոյ, անբարերական ենա։ Ոյ, Արիանա, ինչ կան չեք ոչ մի տեղ, այն ճիշտն ասելու, իրանց տերերի դեմքին ա թռնելու։ Քոչարյանի պայքարը պրծավ, հա, 301 հոդվածը վրայից հանեցին, դատարանով մաքրվում ա, մաքրում ա ամբողջ իրա իմուշստվան, պրծան, հլմատ իրան լրատվականները նայք, տեսեք ինչ պրոպագանդա ա գնում, Նիկոլ, Ավինյան, Մավինյան, հլմատ մտեք նայք, ես նայվում ասում եմ, որ այս ով եք դուք, դրա համար էլ ձեր շաններին, շաններին, սկսում եմ ֆաս հրաման տալ, հա ես ոչ նեղվեցի, հալավ նկարս քաշեցի, գրեցի կամ բարոյական, ամնի պոֆիկ, ավելի եմ գազազում իրանց ինչի, ինչ ասես ասում, բեղնուն ուրա, բայ քարող տեսակը, են որ ոստիկաններից փախնում էր, թռնում էր, նորից այս վերջերս աչքովս ընկավ, նորից գրելա, մեզ ինչ դիմադրություն դրդում ենք, բրդում ենք, չգիտեմ ինչ տենք, նորից ոտքի ենք մենք կանգնելու, ոտքի կանգնի, 2018-ին փյուրքնել էր ոտքի կանգնել, հիմա Զարե Սինանյանը ամենավերջին բաներն է ասում, ցեղասպանությունի ճանաչումից են հրաժարվում եւ այլ եւ այլը, բայց ժողովուրդը լռում է, թող չքայլացնեին, թող չքայլացնեին, Սփյուռքին էլ հոչ քայլացրեցին, բայց Սփյուռքի ո՞ր մասաներ դուրս եկել, Սփյուռքի, ես ինքսնոր եմ եկել Հայաստան, դրսի հայերին դուք տեսել եք զոմբի, որտեղ այսօր, այո, շատ քչերն են, այո, այո, Մոսկվայում հայերը Yandex տաքսի են վարում, ներկայանում են վախից, թուրքի վախից, որպես վրացի կամ չեչեն, կամ տաջիկ, հայեսայա եղել, Սփյուռքը արձագանքում, ա, ասենք, Արաբաթ Միրզոյան, պիլասոսով տուն մաքրող, այդ ղզիկը, ասում Արցախցիները մեզ մանդատ չեն տվել, որ մենք ինչ անենք, Արցախի, Արցախը պահենք, բա ոչխար քեզ մանդատ են տվել, որ դու Արցախը հանցնես, ու դու հիմար չես, ինչի Արցախցիները ոտքի չեն կանգնում, ինչի են լուր, առանց այն էլ շրջափակման մեջ գտնվող 20,000 տղամարդ չկա, տղամարդիկ ուր են, 120,000 մարդա Արցախում, արեց ինչ է, երկու հանրահավաք արեցին, մի օր երկու եղավ, հա, մի օր երկու եղավ, 170-180 օր, 20,000-30,000 տղամարդ չկա դուրս գասի, ես ինչ եք անում, մինչև հիմա Արցախցին, ինչա թույլ տվել այդ Արցախի կլոունը վերանգած ընդեղ, ծաղրածու, թուրքի տրիապք են, շողում, այս հարցում երևի մենք ու արցախցիները չենք կարող իրար մեղադրել, քանի որ մեր վարչապետը շարունակում է մնալ Նիկոլ Փաշինյանը, իրեցնել Արայիկ Հարությունյանը, եթե մի բան ասեմ, եթե արցախցիները այնտեղ ոտքի կանգնեն, ոտքի կանգնեն, հավատացեք, այստեղից բոլորը ոտքի կկանգնեն, ես ձեզ հավատացնում եմ, ցավոք սրտին, զոմբիացած վիճակա, ոչ մեկին ոչ ինչ չի հետաքրքրում, սպասում են, որ երկնքից ինչ-որ մեկը կիշնի և կպրկի, եթե մի հայ տղամարդ ամեն օր Facebook-ում լապը դեմը նստած նկարակցում, ես այդ տղամարդուց ինչ կարող եմ ակնկալել, նա պիտի դուրս գա հայրենիքի մասին մտածի, խամա մենք մեր զինվորների համար վիդեոներ ենք ցույց տալիս, միա իրոք լուրջ եք ասում, այն չտղամարդիկ,
TikTok-յան հարթակը։ Պատմեք նայեք, զզվելը դգալիս է։ Տեսեք հայ ինչի ա վերածվել։ Մտեք նայեք, տեսեք հայ ինչի ա վերածվել։ Հազարավոր դիտումներ ունեն նման։ Եվ հետո ես էլ ունեմ TikTok-յան էջ, գրեթե բոլորը քաղաքական են։ Քաղաքական, բայց լապս սուս չեմ տալիս։ Չուչ էրոտիկա, այդ ինչ հայոյանքներ, աղջիկը մտնում տղունա քրվում, նկարներ են քաշում, ես են անում են այն ով է երկրիդ ղեկավարը, ասեմ ով ես դու, այսքան։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, մենք ձեզ մաղթում ենք, որ անփորձանք լինեք ամենակարևորը։ Թող միշտ փորձանք լինի, իսկ ես շատ մեծ ուժեղ ջանքերով կհաղթահարեմ և կպատժեմ։ Շնորհակալություն։ Ձեզ էլ եմ շնորհակալ։